Վերջերս ինձ այցելեց մի կին, ով 2 տարի առաջ ամուսնացել էր եւ ամուսնությունից կարճ ժամանակ անց արդեն սկսվել էր ընտանեկան բռնությունները, ամուսնու կողմից ֆիզիկական բռնությունը, սակայն կինը չունենալով աշխատանք, չունենալով սոցիալական երաշխիքներ, հանդուրժել էր, տևական ժամանակ հանդուրժել էր այդ ամենը, ծնվել էր նրանց երեխան եւ երեխան 1.5 տարեկան էր։ Հերթական ծեծից հետո կինը ուշագնաց էր եղել եւ արթնանալուց հետո փախել էր, ուղղակի երեխային վերցրել, փախել էր տնից, դիմել էր ոստիկանություն, հորդորել էին, հարազատները հորդորել էին, որպեսզի վերջինս դիմի ոստիկանություն, դիմել էր եւ ստացել անհետաձգելի միջամտության որոշում, դիմեցին դատարան, որպեսզի դատարանը կայացնի պաշտպանական որոշում։ Դատարանը 10 օրվա ընթացքում կայացրեց պաշտպանական որոշում, արգելեց բռնություն իրականացնող անձին 20 մետրից ավելի մոտենալ բռնության ենթարկված անձին եւ կիսել երեխայի համար անհրաժեշտ, ապրուստի համար անհրաժեշտ ծախսերի գումարը, այսինքն տրամադրել համապատասխան չափով ալիմենտ։ Հայաստանում, ինչպես աշխարի բոլոր երկրներում, կանանց իրավունքները շատ ակտուալ են, այսինքն այն առումով, որ հաճախ դրանք ոտնահարվում են, խախտվում են, եւ այդ առումով կարող եմ առանձնացնել ամենա լուրջ խնդիրներից մեկը, որը վերաբերվում է ընտանեկան բռնությանը կամ կանանց նկատմամբ բռնության գործադրմանը։ Այս առումով Հայաստանը վերջին 1 տարվա ընթացքում նշանակալի քայլեր է ձեռնարկել օրենսդրական առումով։ Me and my colleague were invited to the program of Council of Europe on Women's Access to Justice to participate as CSOs, representatives from Armenia, who worked with women and on women's rights, mostly on domestic violence. And it was really great because it was a good exchange of knowledge and it was a good platform to have both state representatives and like CSOs to exchange the minds and also to make brief policy representations what the countries have and maybe to take the best practice from each other. Հիմնական նպատակը եղել է ուրեմն Ստամբուլի կոնվենցիայի եւ կանանց իրավունքների վերաբերյալ միջազգային ստանդարտների ներկայացմամբ եւ նաեւ ուղղված է եղել այդ միջազգային ստանդարտների եւ տեղական օրենքների կիրառման ասպեկտներին է նվիրված եղել։ Այս քննարկումների եւ ուսուցման ընթացքում բավականին մեծ փոփոխություն տեղի ունեցավ իրավակիրար մարմինների, հատկապես քնչական մարմինների, դատախազության աշխատակիցների պատկերացմանը, թե ինչպես պետք է կիրառել այս օրենսդրությունը, պետք է հատուկ գիտելիքներ եւ հատուկ մոտեցում, որը տարբերվում է այն քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված մոտեցումներից։ Այսինքն պետք է լինի գենդերային հատուկ մոտեցում, որը որ հնարավորություն կտա արդյունավետորեն պայքարել այս խնդրի դեմ։ Հիմնական քայլերից մեկն էր դա ընտանեկան բռնության կանխարգելման օրենքի ընդունումներ, որը նախատեսում է կոնկրետ մեխանիզմներ պայքարելու ընտանեկան բռնության դեմ։ Դա վերաբերվում է ուրեմն պաշտպանական կարգադրությանը եւ անհապաղ միջամտության ուրեմն կարգադրությանը։ Այս միջոցներով, մեխանիզմներով ոստիկանությունը եւ դատարանը հնարավորություն ունեն այն դեպքերում, երբ վտանգ է սպառնում կնոջ կամ երեխաների կյանքին, առողջությանը, ձեռնարկել միջոցներ որոշակի ժամկետով պաշտպանել այդ անձանց։ Արդեն մենք մոտ 3 նման դեպք ենք ունեցել, երբ դատարան են դիմել պաշտպանական կարգադրություն ստանալու համար եւ դատարանը այդ 3 դեպքում կայացրել է որոշում պաշտպանական օրձեր տրամադրելու մասին։ Օրենքի անվանումը հենց հետեւյալն է. ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենք է կոչվում, եւ կարծում եմ այս օրենքի գործնական կիրառության արդյունքում հնարավոր կլինի հասնել այն նպատակին, որը ունեցել է օրենքը ընդունելու ժամանակ, օրենսդիրը հենց այդ նպատակը հետապնդել է, այսինքն հնարավորինս կբացառվի
ընտանիքում բռնությունների փաստը, ինչպես նաև ընտանիքում բռնության ենթարկված անձանց կողմից դրա մասին ավելի շատ կբարձրաձայնվի եւ հնարավորություն կստեղծվի, որպեսզի կանխարգելվի նման այս օրենքի կիրառության դաշտում կանխարգելվի բռնությունը։